Այդպես պարոն Հակոբյան, շնորհակալ եմ ձեր հավերն ընդունելու համար։ Անդրադառնանք երկրում տիրող քաղաքական իրավիճակին, կարծես թե այս ամառ բավականաչափ հանդարտ է, եթե համատենք նախորդ տարի այս ժամանակահատվածի հետ, եւ այս տարի վերջին շրջանում իրադարձությունները ծավալվում են դատաիրավական համակարգի շուրջ։ Խոսվում է սահմանադրական ճգնաժամի մասին մեր երկրում, տարբեր գործողություններ ծավալվեցին, իրադարձություններ եղան ՍԴ-ի, ԲԴԽ-ի հետ կապված, մենք տեսանք հրաժարականներ, հիմա ՍԴ-ի շուրջ ծավալվում է շատ ակտիվ գործողություններ կամ փորձ է կատարվում նման պատկեր ստանալու համար, եւ շատ գնահատականներ հնչում են, որ սա բացառապես կապված է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի կալանավորման կամ հակառակը խափանման միջոցի փոփոխության հետ։ Մասնավորապես, երբ դատարանը որոշում է կայացնում ազատ արձակել Ռոբերտ Քոչարյանին, շատ ակտիվ խոսվում է դատական համակարգում բարեփոխումների անհրաժեշտության մասին։ Այս համատեքստում դուք ինչպես եք գնահատում իրավիճակը, արդյոք ունենք դատաիրավական համակարգի լուրջ բարեփոխումների կարիք, եւ արդյոք դա կապված է Ռոբերտ Քոչարյանի գործի հետ, եւ այն ճանապարհը, որ ընտրել է իշխանությունը դատական համակարգը բարեփոխելու, ձեզ համար ինչքանով է ընդունելի։ Շնորհակալություն հրավերի եւ հարցի համար։ Նախ սկսեմ անցյալ տարվանից։ Ահա։ Չակերտավոր հեղափոխությունը Թավշյա, ոչ բռնի, ամերաշխության, սիրո այդ մակերեսային մտքերի արտահայտությունից։ Տեսեք, հեղափոխություն եղավ, բավականին մարդիկ ոգևորվել էին։ Ես դեռ այն ժամանակ էլ էի ասում, որ սա ավելի շատ հեղափոխություն չէ, այլ մարդկանց մոտ հասունացել էր սոցիալական իրենց վատ պայմանների ապրելակերպի վիճակը, որ մարդիկ աներանելի վիճակում էին գտնվում, դրա վրա այդ մեծ խռովությունը բարձրացավ եւ կատարվեց այն, ինչ որ կատարվեց։ Իսկ այդ հաջողությունը հասնելուց հետո նա առաջնային գործը ինչը դրեց։ Նախագահ Քոչարյանի հարցը դրեց եւ Յուրի Խաչատրովի հարցը։ Դա պարզիցել պարզ էր, որ դա կապված էր ոչ թե մարտի 1-ի գործի հետ, այլ կապված էր ընդամենը Ռոբերտ Քոչարյանին լիկվիդացնելու ազատությունից, որովհետև ինքը ուներ կոստումներ իր հոգևոր հոր կողմից, Եվրոմիությունից, Միացյալ Նահանգների, կատարել այն, ինչ որ պետք էր, կարգավորել Արցախի հարցը կապված եւ գրավյալ տարածքների հետ։ Պարզից պարզ էր այդ ամեն ինչը, արագացված չզոկացնելը եւ Յուրի Խաչատուրովին նորից հետ կանչել, այդ պաշտոնից մեղադրանք առաջարկել։ Դա էլ հասկանալով գիտակցաբար էր անում, որտեղ Յուրի Խաչատուրովն էլ մեծ նումա ուներ եւ արցախյան ազգային ազատագրական պայքարում, ես դա կասեմ ինչու համար եմ այդպես ասում, հա, եւ Խաչատուրովը հավաքական անվտանգության խորհրդի նախագահ պատասխանատուն էր, մեծ ազդեցություն կարող էր ունենալ, որտեղ ինքը ավելի շատ դիտում են որպես ամփորձության հետևանք։ Ումը Նիկոլ Խաչատուրովի ոչ սա խելոք մտածված Փաշինյանը կատարում էր այդ դրսի հրահանգը, որ թուլացներ։ Դրա ավելի վառապացույցը ասացից եղավ այս տարվա փետրվարին Միացյալ Նահանգների ինչ որ հիմնադրամի կողմից տպված մեծ հոդվածը, որ բոլորին էլ հայտնի է, կա հայերենով էլ, անգլերենով էլ, վերնագիրն էլ այդպես էլ կոչվում էր. առաջին հերթին պետք է հերացնել Արցախի ուժային կառույցներին։ Արցախի առաջին ուժային կառույցներից կարելի է հավերժ համարել Արցախի առաջին նախագահ, ազգային հերոս, հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին, եւ Խաչատուրովն էր բավականին մեծ լումայ ունեցել, ելնելով իր պաշտոնական դիրքից հապկում, նայել էր խոչընդոտ հանդիսանալու այս հետագա Արցախի բանակցությունը։ Տեսեք, դուք ասում եք Արցախի հարցն են այսպես լուծում, բայց շատ տեսակետներ հնչում են, որ Ռոբերտ Քոչարյանը միակ այսպես երևացող կամ հայտ ներկայացրած ընդդիմությունն էր։ Միանշանակ այդպես էլ կա, իհարկե։ Ռոբերտ Քոչարյանը ուղղակի ես կարող եմ ասել այն խարիզմատիկ լիդերներից է, որի ունի ցուցադրական էմոցիաները զուսպ հավասարակշռված սառը դատողության վրա, եւ դա իր աշխատանքի գործնեության ժամանակ եւ Արցախում եւ Հայաստանի Հանրապետությունում այդ իր պահվածքով ենք հասել է բավականին լուրջ հաջողությունների եւ քաղաքական ոլորտում, եւ տնտեսական ոլորտում, եւ միջազգային մնացած բոլոր կառույցներում։ Ուղղակի ցավ է, որ նման մարդուն կարողանում են այդպիսի բացասական ձևերով ներկայացնել, եւ այդ
սուտ հիստերիկ տարածումները, որ երկիրը քանդվել է 20 տարի քանդվել է, բայց մռանում են ասեն 90-ական թվականներին ինչ էր կատարվում Հայաստանում։ Ես կարծում եմ բոլոր են խելամիտ ողջամիտ մարդիկ, որով այդ տարիքային ժամանակահատված անցել են, երբեք չեն մոռանա։ Եվ հետագան ասեմ, այդ քաղաքականության ինչ է կատարվում, հետո սկսում է հանդիպումներ Ալիևի հետ, խոստումներ, շատ հեռվից զգուշորեն ներկայացնելով, որ ինքը լիֆտային քաղաքականություն է, ինքը տիպը նորմալ մարդ է, կարելի է իր այդ համագործակցել, որ ոչ մեկը չի ասում, որ մի համագործակցի, բայց դրա տակ թաքնվածը բոլորս էլ հասկանում ենք։ Առաջինը ոչ թե դա գրավյալ տարածքներ է եղել, այլ մոռանում ենք, ինչու չենք ասում, որ դա եղել է ամբողջ հայ ազգի կողմից ազգային ազատագրական պայքար։ Ասում եք թաքնված հանդիպումներ, թաքնված խոսակցություններ, բայց Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ ոչ ոք այսքան բացահայտ կերպով չի բանակցել, կամ ամեն ինչ այսքան բացահայտ չի եղել Արցախի բանակցությունների շուրջ, ոնց որ հիմա է իր ժամանակը։ Եվ նաև նա իր դիրքորոշումը այսպես շատ պարզ է ձևակերպում. Արցախի հարցը պետք է վճռի Արցախի ժողովուրդը, ինքը ընտրված առաջնորդ չէ Արցախի կողմից։ Ավելացնեմ նրա վրա, այդ ինքը հասկացավ, որ ինքը մենակ իզորուչ է հարցը լուծելու, եւ Արցախի ժողովուրդը տենց բան ժողովուրդ չի, որ շատ ենթարկվի, որը կապված է ազգային անվտանգության խնդիրների հետ, եւ հետեւաբար այնտեղ ճանապարհ անցած մարդիկ են, Ռոբերտ Քոչարյանն էլ, այն խավնա, որ կերտելա պատմություն, եւ պատմության մեջ դա հավերժ կմնան, մարդիկ, որ ստեղծել են պատմություն, քաղաքականություն, որի վրա դա դասագրքերում բոլոր մեր սփյուռքի համայնքներում դա հավերժ մնալու է եւ մեծարվելու է։ Բոլոր այդ Արցախի հերոսները, նախագահ Քոչարյանը իր գործներությամբ, ուղղակի այս մարդը մի քիչ պետք է ազնիվ լինի։ Ինչ առումով։ Ինքը կա հանդիպումները Միացյալ Նահանգների կողմից, որ իրեն ասել են պետք է այդ գրավյալ տարածքների հարցը լուծել, ուղղակի ես չեմ հասկանում, ինչ նշանակում գրավյալ տարածք։ Ապորինի գնացե գրավել են, ոչ, դա անվտանգության երաշխիքն է, որ Արցախ Հանրապետությունը գոյատևի, այդ հարցերը կարգավոր իր Արցախը կվերանա։ Ինքը այն, որ Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ ինքը նոր հայեցակարգ է առաջարկում Արցախի հարցի շուրջ, որը չեն առաջարկել նախկինում եւ ոչ մի նախագահ, դուք սա ինչպես եք տեսնում, սա նոր հայեցակարգ է, թե չտիրապետելուց է ավելի շատ գալիս Արցախի խնդրին։ Ավելի շատ մանիպուլյացիաներ են ժամանակ ձգելու համար։ Ինչի համար ժամանակ ձգում։ Պարզ ասեմ ձեզ, երկրագնդի վրա դա գաղտնիք չի, երկրագնդի վրա երկու պետություն կա հարցեր կարգավորելու՝ Ռուսաստանի Դաշնություն եւ Միացյալ Նահանգներ։ Ինքը իզորը չի մտնել այդ համաշխարհային process-ների շահերի շրջանակների մեջ։ Դա ես չեմ կարծում, որ նորություն եմ ասում խելամիտ մարդկանց համար, ովքեր տեղեկացված են։ Ի ո՞նց է գնալու ինքը, պետք է հակասի ինչ-որ բաների։ Չէ, ես կարծում եմ, որ ինքը լուրջ չի, ինքը շատ է իրան ինքնուրույն ցույց տալի հարցերի մեջ, բայց իրականում պես չի, իհարկե տես չի, ինքը չի կարա գնա ինքնուրույն այնց հարցեր կարգավորի, որ իրանից իզորույ է, չի կարա ինքը, վեր է իր խնդիրներից, կարողանա փոխելը փորձի։ Իսկ Արցախից եկող ազդակներն ինչպիսին են, վերաբերմունքն ինչպիսին է այս վարվող քաղաքականության։ Ես Արցախի ժողովրդի նկատմամբ մեծ հարգանք ունեմ, նրանք ավելի սառը դատող, ավելի ճիշտ մարդիկ են, կապված իրենց անվտանգության խնդիրների հետ, եւ այսօր դնել տարանջատել, ասել Արցախի ժողովրդին շինտրե, դա ուղղակի մանիպուլյացիաներ է։ Հարգում են միշտ ուժեղին, թույլին չեն հարգում։ Իսկ այդ ուժեղների սիմվոլն ու խորհրդանիշը Ռոբերտ Քոչարյանն էր, որը այսօր գիտեք, բոլորս էլ գիտենք, ապորինի է գտնվում, այս բոլոր իր գործողությունները իր նկատմամբ կա, եւ բոլորս էլ կասկած չունենք, անգամ ես 0.1%-ով էլ չեմ կասկածում, որ ինքը փառքով պատվով դուրս է գալու եւ հասնելու է մեծ հաջողության, որտեղ իր գործը արդար է եւ ճիշտ է, իսկ արդարությունը, ճշմարտությունը միշտ էլ ախտահարում են, մանիպուլյացիաները երկրորդական են, իր այդ խոստովանում արդարությունը կապած այդ նոր մշակվածը, իր ամոթ տնտեսականն էլ է նոր մշակված, սահմանադրականն էլ է նոր մշակված, այդ վեթինգը, դրանց
անդրադառնամ ես դեռ։ Ամեն դեպքում անդրադառնալով է դատա իրավական համակարգին բարեփոխումների անհրաժեշտություն չկա այս ոլորտում։ Տաթևիկ, այսօրվա համար կարամ պարզ հանգիստ միայն մի բան ասեմ։ Առաջինը պետք է դատա իրավական համակարգը ապապետականացվի։ Դե դրա համար լավ է։ Դա այսօր մի անձի է պատկանում, Իրանը պատկանում։ Ոչ, միապետ է, ինքն է որոշումները կայացնում։ Դրա վառ ապացույցներից մեկը հենց այդ գաղտնալսումներն է։ Դրանից հետո խոսալ արդարության մասին, ինչ որ, չգիտեմ, օրենքի գերակայություն, օրենքի գերակայություն կա, բայց որոշում են, ով այդ օրենքի գերակայության տակ, ով օրենքի գերակայության տակ չի։ Դա բաց այդ փաստ է, բոլորս էլ տեսել ենք այդ։ Այսինքն դուք այս վեթինգի վեթինգը կոնկրետ ասել, վեթինգը դա չէ, վեթինգը դա մահակ է, որի իր հետագան գործողությունները եւ ինչու՞ չէ Արցախի հարցի հետ կապված եւ ստեղ իմ տպավորությունն ունենց է, որ ինքը ստեղծում է նոր օլիգարխիկ համակարգ, որի երաշխավորը ինքը պետք է լինի։ Այդքան բան, այդ վեթինգը դրա համար է լինելու, դա չաշխատող գործն է։ Իր այդ ասֆալտին փռելը, պատին ծեփելը արդեն է տնտեսական բացասական երևույթները տալիս է։ Ես չասեմ, թող են կանայք, ովքեր գնում են խանութներ, առուտուր են անում, զգում են արդեն, տեսնում են այդ ամեն ինչը։ Իսկ եթե գների անկում եք, տեսնում, դա չի նշանակում ինչ որ ճիշտ քաղաքականություն է գնային գնում։ Ուղղակի մարդկանց մոտ գումար չկա։ Բավարար չէ այդ գումարը։ Եվ այդ գործարարները, ով որ արտադրել է, ով որ ներկրել է, բոլորը ժամկետներ ունեն, չէ՞, իրացնելու, հարկադրաբար գնում են այդ քայլերին, որ կարողանան ինչ-որ մի կերպով իրենց ֆինանսական գործողությունները ապացուցեն։ Մեկը բանկ պետք է 10% փակվի, մեկը իր պարտներին խոստված ժամանակի մեջ պետք է փակվի։ Դա դրանից ելնելով է, ոչ թե ինչ-որ մեր մոտ կյանքը լավացել է գոն։ Բայց մենք տեսանք, որ առնվազն մի քանի օր առաջ առավելագույնը 80,000 մարդու կյանք կլավանա, որովհետև կառավարությունը որոշում ընդունեց նվազագույն աշխատավարձը բարձրացնել։ Այդ նվազագույն աշխատավարձը բարձրացնելը շատ լավ միտք է, ողջունեցինք, բայց հետևանքը կտեսնենք տարվա վերջում, դոլար դրամ հարաբերությունը որքան կլինի։ Այդ հետո կհասկանանք դրանից հետո, որ այդ 55,000 իրագնողականությամբ ավելի բարձր է, քան թե այդ 68,000-ը, դա առաջինը։ Երկրորդը, շատ ինչ գործազրկություններ կլինի այդ ցածր աշխատավարձով աշխատող մարդկանց մոտ։ Ինչու՞։ Որովհետև եթե արդեն այդ գործատուն պետքա տա երևի մի 80-90,000, նա կնա խնդրի մեկին կրճատել, մյուսին ասել, քեզ կտամ 120,000։ Դե բայց վարչապետն օրինակ մի քանի անգամ կրկնեց, որ տնտեսությունը գտնվում է լավ տրամադրության մեջ, ամեն ինչ լավ է, ցուցանիշները շատ լավ են, ակնկալվածի չափ։ Ճիշտ է, եթե ձեր կանխատեսումներն ինչ ենք երում։ Ես կանխատեսումներով եթե ես լավ գնամ, մենք կարող ենք զարգացած երկրներին վարկավոր ենք էլ երկարաժամկետ, ոնց որ իրանք են մեզ վարկավորում։ Գիտեք, ես ավելի շատ կասեմ, ես տնտեսական քաղաքականության անունը կոչում եմ, փրկվեք, ով ոնց կարող եք։ Ես դրա անունը կդնեմ։ Եթե այտենց այս վերջերս էլ հայտարարեցին, որ ինչ-որ $40 million խնայել են, հապահոստային ֆոնդ է գնացել։ Այո, հա։ Էդի ինքը չի արել, էդի դեռ Ադամ Սմիթի ժամանակվանից է գալի, որ բնությունը ու տնտեսությունը փոխկապակցված են, մանավանդ մեր նման երկրներում։ Բնության պարգևը, արևը, այս ջերմությունը, բանջարեղենը, մրգեղենը, որ հասնում է, էժանանում է։ Ճիշտ է, նրանք էլ գիտակցված այդ բանի վրա, որ դու ավելի շատ շահ չունենաս, դոլարի կուրսը իջեցրել։ Էդ 482-485-ից իջացրել են 474։ Յուրաքանչյուր 1 դոլարի մեջ 10 դրամը, արդեն հասկացեք, եթե ամսական շրջանառությունը մեր մոտ $1 միլիարդ չափը, տեսեք ինչքան օթից գումարներ ավելանում։ Նիկոլ Փաշինյանը ժամանակի երբ որ պատգամավոր էր, հայտարարում էր, չէ, ես ինչ տատիկին $200 են ուղարկել, տատիկը գնացել է փոխանակել, գնացել է առուտուր արել, Սերժ Սարգսյանը գրանցում է տնտեսական հաջողություն։ Բայց հիմիկվա այդ գումարները, որ գալիս են, կուրսն էլ իջել է դրամի, ժողովուրդը կորցնում է այդտեղ, չէ՞, տրանսֆեր ստացողները կորցնում են, ասենք յուրաքանչյուր $100-ի մեջ կոպիտ 1000 դրամ, 1000 դրամն էլ քիչ չի, չէ՞, մոտարապես 3 կիլոգրամ շաքար է։ Իրենք շահում են, բայց այդ մարդիկ, որ ստանում են իրենց գրպան այդ գումարը, իրա գնողականությունը, չեմ ասում, կցում է, բայց իրանց էլ ցանկալի չի, մրգերի գներն էի, չէ՞, բան դրանք բերում, դրանով կոմպենսացնում են։
Եթե ես 474-ը չես, ա մի քիչ ցուրտը խփեց, ու դառնա 484, 495-ը կանցնի, որովհետեւ մոտիկան արտաքին պարտքի մարումը կարծեմ մոտ 400 միլիոն դոլար է, եւ ամենա բարդ, որ պետք է վճարեն, մյուս տարի 20 թվականի սեպտեմբերի 20-ին մոտ 990 քանի մոտ 1 միլիարդ դոլար պետք է վճարեն։ Մի քիչ ազնիվել է պետք լինել, էլի, այդքան բան չի, դու ոնց որ վիրավորում ես այն կրթված բանիմաց խավեն, չի կարելի այդ աստիճանի, վերջին հաշվով հավերժ չես նստած այնտեղ։ Այսինքն ազնիվ լինել ինչ առումով, ասելու համար, որ նախկինում ինչ որ իրենք հայտարարում էին, դա այդքան էլ այդպես չէր, թե ազնիվ լինել ասելու համար, որ 1-2 տարում իրենց խոստացած փոփոխությունները չեն կարող կատարել։ Գիտեք, արեք անեկդոտի ձևով ասեմ, էլ որ ավելի պարզ լինի։ Բրեժնևը ելույթ ունենալուց ասում է, սովետական միությունը վստահորեն 7 մայլանոց քայլերով գնում է դեպի կոմունիզմ։ Մեղքը կողքից հուշում ասում է Լեոնիդ Իլիչ, երկրում միսը չի հերիքում։ Նորից է խոսում ասում է Լեոնիդ Իլիչ, միսը չի հերիքում։ Ասում է, լսեք, ես ասի, մենք 7 մայլանոց քայլերով են գնում, ուղղակի ժողովուրդը չի հասցնում։ Եվ վերջին հաշվով ով է իրանց խոստում է, որ այդ ճանապարհ գնալուն պետք է իրանց մենք կերակրենք։ Հիմա ես ոչ մի բանով դրանից չի տարբերվում, հլը որ խոսքերով են կերակրում, ես զարմանում եմ, մեր մարդիկ կայացած չեն, ուղղակի մանիպուլյացիաներ այդ խոսքի մանիպուլյացիաներով շարժում են, իրական կյանքում չեք զգում, հասարակ մի բան ասեմ, երբ որ ինքը նստեց վարչապետ, մեր արտաքին, այսօր որ այդ ասում է ավելացել է Պաուստայնը, մեր արտաքին Պաուստայնը 2 միլիարդ 234 միլիոն 900 հազար դոլար էր, այսօրվա տվյալներով մեր այս հունիս ամսվա արտարժութային պահոցները 2 միլիարդ 204 միլիոն 700 հազար դոլարը, այսինքն 29 միլիոն դոլարով էլ պակասա։ Փողի մասան այն ժամանակ, որ ինքը նստեց 1 տրիլիոն 350 միլիարդ էր, այսօր 1 տրիլիոն 580 միլիարդ, այսինքն մոտավորապես 230 միլիարդ ավելացել է։ Ինչի՞ հաշվին ավելացել։ Ուղղակի կենտրոնական բանկը դրամա թողարկում, որ տնտեսությունը շարժ ունենա, բայց էլի այդ շարժը չի նկատում, 230 միլիարդ դրամով ավելացել է դրամի մասը, բայց չի նկատվում, հետո ոչ աշխուժությունը, ոչ բանը, մարդկանց էլ խոսցնում ես, կարող է համախոներ լինեն իրենց ասեմ, բայց այն տարիքով մարդիկ թոշակառուները մյուսները զգում են, չէ՞, որ իրանց վիճակը չի փոխվել և ավելի անորոշ է։ Ստեղ նա չի, որ ես ուզում եմ իրանց փնավորը, իրականությունն է տենց, հետո կարաս ինչ քաղցր խոսքեր ուզում ես արտահայտի, բայց շուկային չես կարա խաբես, շուկան մեկ չեր կարգավոր, շուկան շատ ազդեցիկ պետությունների կողմից է կարգավորվում։ Մի խոսքով, տնտեսական հեղափոխության ականատես չենք լինի այս տարի։ Իհարկե չենք լինի, անկումներ չլինի, կհամոզվենք տարվա վերջում, եթե տեսնենք դոլարի կուրսը ինչքան է դառնում, դե տենց կարելի է ժամերով խոսալ, ասել այդ իրականա պետք, ոչ թե տնտեսական աճն է ինձ հետաքրքրում, ինձ հետաքրքրում է տնտեսական զարգացումը։ Այն նախագահ Քոչարյանի ժամանակ տնտեսական աճ չէր, Քոչարյանի ժամանակ տնտեսական զարգացում էր։